Ապկերի բարեկամներ, ապրիլի 5-ին դերեկունենան ընտրություններ, Գլենդեյլի մեջ ընտրություններ, որոնց մասին երկար խոսած ենք, երկար խոհած ենք, երկար մտածած ենք, իհարկե անցյալին։ Բնականաբար նույնքան պետք է մտածենք և պատրաստվենք քալիք այս ընտրություններում, որովհետև գենթատրեմ, չենք ուզեր ապրիլ նույն հուսախապությունները, այն հուսախապությունները, որը մենք պատճառած ենք զմեզ։ Էլենա Սադրյանն է, արկելի բարեկամներ, Գլենդեյլի հայտադիկրասենյակի գործավարը, անգամ ևս մեզ հետ, և վստահաբար Էլենա այսօր ունի որոշ մանրամասություններ, որոնք շահեգան են բոլորին համար։ Էլեն, բարի երեկո։ Բարի երեկո։ Դարձյալ բարի եկա ձեզ հորիզոն, և քիչ առաջ կտեսնեինք կովաստմը կամ ծանոցումը ընտրություններում վերաբերյալ, ինչ կվերաբերի, այդտեղ նաև կհիշվեր կվեատերտի գլեցնելու մասին, բայց կենթադրեմ նաև որոշ պայմանաժամ, արձանագրության պայմանաժամը արդեն կարծեմ անցած է, register to vote։ Արձանագրվելու համար այսօր վերջի օրն էր, եթե մարդիկ կան, որ citizen են և արձանագրված չեն, քաջալերենք, որ նորից արձանագրվեն, որպեսզի մասնակցեն մյուս ընտրությունին, բայց որպեսզի կարողանան մասնակցեն այս ընտրությունին, այսօրվանից պետք է արդեն արձանագրված լինեն, այսօր վերջի օրն էր։ Անոնք, որոնք չեն արձանագրված, արդեն ուշ են պետք է արձանագրվին անպայման, սակայն մասնակցելու հաջորդ ընտրություններում։ Եկեք չստացենք մյուս ընտրությանը, որ նորից օրվան մոտիկանանք։ Իհարկե, մատնանշումը դեղին էր, բայց քանի խոսեցանք անոնք, որոնք կամ անոնց մասին, որոնք չեն արձանագրված։ Հիմա անգամ ևս ես ստիպված կսկամ անդրադառնալու այն իրողության, որ ոմանք կմտածեն, թե իրենց քվեն շատ բան չի փոխեր, բայց կբարձվի նաև, որ անցյալ ընտրություններում ինչ-որ քվեներու որոշ թիվը նկատի չի առնված որոշ պատճառով, և այդ նկատի չառնված թիվին հետևանքով արդյունքը բոլորովին փոխված է, մանրամասնություններ կուզես տալել են, եթե գաղտնիք չէ։ Գաղտնիք չէ, երեկ նայում էի քվեարկողների քանակները, թե քանի հայ են քվեարկում վերջի քանի ընտրություններին, և մեկ հատ այդ պրոգրամի մեջ մեկ հատ տուպիկ կա, որ ասում է, որ քվեարկում է ուշ, որը նշանակում է իր քվեն չի հաշվում։ Սեղմեցի անցած ընտրությունի վրա, որը 2009 թվին տեղի ունեցավ, և տեսա, որ 1519 հայ քվեարկել է, տնից քվեարկել է, բայց քվեաթերթիկ ուշ է ուղարկել։ 1519 հայ։ Վերջի երկու ընտրության մեջ 3695 հայ քվեարկել է, կարծել է իր քվեն հաշվելու է, բայց ուշ է ուղարկել, և ապա քարտուղարի գրասենյակը ժամանակին չի ստացել այդ քվեաթերթիկը։ Եվ բնականաբար այդ քվեն նկատի չի առնված։ Մեկ վարյան, եթե շատ արագ հաշիվ մանենք, եթե վերջին ընտրության 1519 քվեարկող ուշացած է, և երկու ընտրություններում գումարը 3600 բան մասին, ուրեմն նախորդ ընտրության 2100 քվե ուշացած է։ Մոտավորապես։ Մոտավորապես։ Եվ ահա վասիկ մենք կգտնվենք թեմ հանդիման երևույթի, որ ունի երկու երես։ Մեկը, որ այդ ուշացած քվեներուն պատճառով, քվեներուն թիվը, որ նկատի չի առնված, այդ քվեարկության արդյունքը գրնար դարբեր ըլլալ, արդյունքը փոխված է։ Այո, օրինակ նայենք քաղաքապետարանի ընտրությունը անցած անգամ, Բաբ Յուսեփյանը մի քանի 100 քվեով տարվեց։ Ճիշտ այդպես։ Եվ եթե ասեմ, որ այդ 1500 հոգուց գոնե կեսի կեսն էր քվեարկել պարոն Յուսեփյանի համար, այս պահին կունենայինք երկու հայ ներկայացուցիչ Գլենդեյլի քաղաքապետարանի մեջ, ոչ թե միայն մեկ։ Ճիշտ այդպես, այդ մեկ երեսն է, և երկրորդ երեսը, երբ այդ թիվերը նկատի չեն առնվիր, որևէ պատճառով, այս պարակային ուշացման պատճառով, այդտեղ քվեարկող զանգվածի ձանրությունը նույնպես կպակսի, որովհետև վերջ վերջով որևէ տեխնացու, եթե ես ալ տեխնացու լայն, և ինչ-որ գազմագերբությումը, ինչ-որ հաստատությունը թիմեր մեզի, մենք պիտի ասենք, լավ, ուր են ձեր քվեները, ովքեր են ձեր յետին գանկնող թիվերը, և երբ այդ թիվերը ավելի բագաս են, քան ինչ որ ենթադրվի, բնականաբար նաև այդ քվեարկող զանգվածը լրջությամբ չառնվի, և այդ մեկը հավասիկ երկրորդ երեսը։ Ուրեմն, որքանով կարևոր է քվեարկել, և ճիշտ ժամանակին քվեարկել։ Եթե ինձ հաբար ապրիլի 1 կամ ապրիլի 2-ը վերջի օրն է, որ դուք որևէ մեկը, եթե տնից է քվեարկում, հանցնի քվեաթերթիկը փոստարկղ, այո,
եթե միջև ապրիլի 5-ը չեն ուղարկել, խնդրում ենք ամսի 3-ին, 4-ին, 5-ին մի նետեք փոստարկղը, այլ ընտրության օրը որևէ տեղամաս կարող է կանգնել եւ այս քվեաթերթիկը իջացնել։ So ավելի թյուրուն ձև կա անելու։ Հիմա եթե նկատի առնենք, որ միշտ ընտրությունները դեղի ունենան 3-7 օր։ Այո։ Ապրիլի 5-ը 3-7 է, ապրիլի 4-ը 2-7 է, ապրիլի 3-ին եւ 2-ին արդեն շաբաթ եւ գիրագի է, որ գրեթե մեյլը չի հասնի։ Այնպես որ իրականության մեջ մարդի 30-ն է դերևս թվականը։ Ես կասեի այսօր, բայց բնականաբար մենք կսենք ամենահեռու թվականը, ամենաուշ թվականը մարդի 30-ին պետք է արդեն քվեաթերթիկները հանձնվին post office կամ mailman-ին դերևս, որպեսզի իսկապես ճիշտ ժամանակին հասնեն city clerk-ի office-ը։ Այո, եւ ավելի հեշտ մի բան, անցած անգամ սրա մասին խոսեցել էինք, որ կարևոր չի, որ տնից քվեարկել կամ սպասել մինչեւ ապրիլի 5-ը։ Եթե ցանկանում եք, կարող եք այսօրվանից մինչև ապրիլի 4-ը գնալ գրենդելի քարտուղարի գրասենյակը եւ հենց այնտեղ տեղում քվեարկել։ Հասցեն է 131 North Isabel, Glendale, California 91206, Glendale City Hall-ի հենց կողքի ոստիկանական շենքի մեջ է։ Բաց են 2-7-ից մինչև 5-7-ի, ժամը 8-ից մինչ 5:30։ Ուրբաթ օրերը ժամը 8-ից մինչև 3-ը։ Կարելի է ահավասիկ զանազան միջոցներ քվեարկելու, գմնա միայն մեկ բան՝ քվեարկել։ Կովասներին հետ կշարունակենք մեր զրույցը Էլեն Ասադրյանի հետ։ Շարունակենք, անգամ միևս Գլենդելի ընդրություններն են, թարմ ընդրությունները։ Ընդրություններուն թարմության պատճառը մենք ենք, Էլեն, համաձայն ես։ Այո։ Լավ։ Ինչ դերություններ ունենք փոխանցելիք կան քաղաքապետարանի ընդրությունները, Glendale City կամ Community College եւ Unified School District-ի ընդրությունները, առավելագույն measure S։ Այո։ Բոլորը պետք է ստացած լինեք այս գրքույկը, որը information-ը տալի ընդրության մասին։ Գրքույկի հետևը կա դիմումագիր, որպեսզի եթե ուզեք լրացնեք եւ տնից քվեարկեք, այս կտրոնը լրացրեք, ուղարկեք եւ քաղաքապետարան ձեզի կուղարկի քվեաթերթիկ։ Վերջին օրը, որ այդ դիմումագիրը կարող եք հանձնել, դա մարտի 29-ն է, բայց իմ կարծիքով մարտի 29-ը շատ ուշ է application-ը ուղարկելու, միջև հետ ստանաք, հետո լրացնեք, հետ ուղարկեք, արդեն ուշ է լինելու եւ նորից ահագին քվեն կորցնելու։ So դրանից մի քիչ շուտ։ Հետո Այսօր։ Եթե արդեն քվեաթերթիկը ուզել եք եւ ստացել եք, կուզեմ ցույց տալ ինչպես քվեարկել, որտեղ մեր գրասենյակը շատ հարցեր են գալիս։ Այսպեսի մեկ հատ ծրայր է գալու, մեջը լինելու են երկու հատ քվեաթերթիկ, երկու քվեաթերթիկը ամեն կողմի վրա տարբեր քվեարկություններ կան։ Առաջին քվեաթերթիկի առաջին edge-ին վրա Գլենդելի քաղաքապետարանի անդամների անուն, տեխնացուների անուններն են, կարող եք ընտրել երկու տեխնացուների այս edge-ի վրա։ Որպես դացնեք, կա Գլենդելի քոլեջի խորհրդի անդամների անունները, կա 3 տեխնացու, կարող եք քվեարկել նորից 2 տեխնացուների։ Մյուս edge-ի քվեաթերթիկի վրա կա Գլենդելի դպրոցների խորհրդի տեխնացուները, նորից կարող եք քվեարկել 2 հոգու։ Եվ այս հետևը կա measure S, 2 հատ կլորակա, վերևինը այո է, եթե ուզում եք այո քվեարկեք բանաձև S-ի համար, ներքևինը ոչն է։ So, ձեր որոշումն է։ Այս կտրոնը վերևի կտրում եք, դնում եք այս սրարի մեջ, ապա հետո այս սրարի մեջ։ Խնդրում եմ չմոռանաք, որ երբ որ փակեք, ստորագրեք X-ի կողքը, ներքևը գրեք ձեր հասցեն եւ անպայման ամսաթիվը, որ սա ուղարկում եք։ Եթե ձեր հասցեն կամ ամսաթիվը չդնեք, քվեաթերթիկը հետ է գալու ձեր տուն։ So, վստահ եղեք, որ այդ բոլորը անել։ Իսկ առանց ծորակրության քվեաթերթիկը արդեն գանցնի աննկատ։ Նո, միշտ հետ կգա։
Բայց ոչ այդ ժամանակ չի մնալ։ Այո, ոչ այդ, այո, ժամանակ չի մնա, կիմանաք, բայց արդեն երևի արդեն ուշ կլինի։ Հիմա բզդի տեխնիկական հարցերով մասին եթե խոսենք, Էլեն, կան նաև մարտիկ, թե այս հարցաթերթիկներում վրա բարեփախտաբար նաև կան թե անունները հայերենով տեխնազուներում բոլոր եւ քաղաքապետարանի եւ community college-ի եւ դպրոցական խորհրդի, ինչպես նաև measure-ի վերաբերյալ, իհարկե նաև մանրամասնություններն ալ դրված են նաև հայերենով։ Այնպես որ քիչ ավելի գծյուրանա այս բոլորը։ Այնուամենայնիվ Էլեն, եթե Գլենդելի ենթադրենք քաղաքապետական խորհրդի համար կամ Unified School District-ի համար կամ նույնիսկ Community College-ի համար, յուրաքանչյուրին համար պետք է ընտրել երկու։ Այո։ Ենթադրենք հայրենագիտներն մեկը 3 դուպիկ սև ծուց։ Իրենց ինչ կլայնա դեն։ Իրենց քվեն չի հաշվում։ Այդ ամբողջ մասնիկի համար իրենց քվեն չի հաշվում։ Ահա, ասիկ քվեմը եւս կորսվեց։ Այո։ Ամենս որ պիտի խնդրեմ որ այս գեդերը շեշտենք, որովհետև երբեմն մարդոց ուշադրության են գվրիբի։ Երբեմն գմորնան որ իրենք կամ տերևս մանրամասնություններ այնքան հստակ չեն լար իրենց համար, որ երկու հոգի պիտի կվե արգեն եւ հանգարց 6-ն, 7-ը տեխնաձու են, 8-ը տեխնաձու են գնդրեն 3-ը։ Այո։ Այդ պիսով իրենց քվեն գործսրի։ Եվ շատ էլ հակառակն ենք տեսնում, որ չիմանալու պատճառով իրանք մենակ մեկ հոգու վերարկում են, վախենալով որ հանկարծ սխալ մի բան անեն։ Եվ խնդրում եմ, եթե հարցեր ունեք, դժվարանում եք լրացնելու, զանգարեք մեր գրասենյակը եւ մեր կամավորներից մեկը կարող է գալ եւ ձեզ օգնել։ Մեր համարն է 818-243-34-44։ Կրկնում եմ 818-243-34-44։ Եվ շատ հստակ է, անգամ միևս 6 տեխնաձուներ կան քաղաքապետական խորհրդի համար, City Council-ի համար, մեջ են պետք է ընդրել երկուքը։ Այո։ Կան 3 տեխնաձուներ Community College-ի համար, պետք է ընդրել երկուքը։ Այո։ Կան, եթե չեմ սխալի, 4 տեխնաձուներ USD-ի համար, GUSD-ի համար։ GUSD-ի համար կան 8 տեխնաձուներ պետք է ընդրել երկուքը։ Ուրեմն յուրաքանչյուր ընդրության համար քաղաքապետական խորհուրդ, Glendale Community College եւ Glendale Unified School District-ի դպրոցական խորհուրդ յուրաքանչյուր մասնապաշտի համար պետք է ընդրել երկու հոգի։ Եվ կա նաեւ measure S, այդտեղ պետք է ընդամենը պատասխանել այո կամ ոչ, վերևինը այոն է, ներքևինը ոչ։ Այո, եւ եթե կարելի մեկ վարկյան Բանաձև S-ը փող է տրամադրում մեր Glendale-ի դպրոցների շինարարության կամ technology advancement-ի համար, որտեղ շատ մարդիկ տեղյակ չեն Բանաձև ինչի համար է։ Ամենայն բարձրությամբ բացադրված այո դպրոցներուն համար դրվելիք գումարներ, դրամատրվելիք գումարներ, որովհետեւ դպրոցներուն եւ արդակինը ուրեմն գառուցված կփարելավի եւ ջարդարակի դուտյան օգտագործումը դպրոցներեն ներս օգտագործվի եւ իհարկե փարելավի։ Էլեն, մի դի խնդրեմ մեր վերջին ռոբեին անգամ միևս ամփոփենք այս բոլորը եւ եթե այլ բան մորցանք, որ պետք է ասենք, խնդրեմ։ Նորից կուզեմ շեշտեմ, որ 3 ձև կա քվեարկելու, 3 տարբերակ։ Առաջինը կարող եք քվեարկել տնից, եթե դիմագիր է պետք, եթե գրքույկը թափել եք, նորից անցարեք մեր գրասենյակը, վերջում համարը կտամ, եւ մենք ձեզի անպայման application-ները կբերենք։ Երկրորդը նորից շեշտում եմ, որ կարող եք գնալ Glendale-ի քաղաքային քարտուղարի գրասենյակը, City Clerk, City Clerk-ը 2:07-ից 5:07-ի, ժամը 8-ից 5:30, ուրբաթ օրերը ժամը 8-ից 3-ը, եւ գտնվում է 131 North Isabel, Glendale, California 91206։ Վերջինն էլ ընտրության օրը ապրիլի 5-ն է, so տեղամասերը ժամը 7-ից մինչ գիշերվա 8-ը պետք է բաց լինեն։ Ամեն մարդ ունի իր ընտրատեղամասը, եթե հանկարծ մտեք մի ընտրատեղամաս, որը ձերը չէ եւ ձեր անունը վրան չկա, ինչպես միշտ կարող եք խնդրել, որ provisional ballot-ով քվեարկեն։ Իսկ ուր է գնալ գտնել իրենց ընտրատեղամասերը։ Կարող եք գնալ glendalevotes.org կամ զանգարել մեր գրասենյակը 818-243-3444 հեռախոսահամարով։ Zip code-ի համաձայն։ Այո։ Zip code-ի համաձայն կարելի է նշանակել կամ ցեզի դերակացնել, թե ուր է ձեր ընտրատեղամասը։ 818-243-3444 818-243-3444 Սա Հայտադի գրասենյակի, Գլենդելի Հայտադի գրասենյակի հեռախոսի համարն է եւ ամենատյուրին միջոցը յուրաքանչյուրին համար ովև մանրամասնություն կամ օգնություն ստանալու համար։ Գմնա վերջին ռոբեին կամ վերջին
վարգյանին անգամ միևս շեշտել, հիշեցնել, գրկնել, քվեարկեք, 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 եւ ճիշտ ժամին քվեարկեք, եւ ճիշտ ժամին քվեարկեք, շնորհակալություն Էլեն այդ ճշտումին համար, ճիշտ ժամին քվեարկեք, այո, որովհետեւ հավասի ինչպես որ գվարձվի նախորդ ընտրություններուն յուրաքանչյուրին մոտավորապես 1500-ին 2000 ցայն անցած են աննկատ բարձաբես, որովհետև ժամանակեն ուշ հասած են City Clerk-ի Krasenyaga. Գիտեք ինչ, եթե գքվեարգեք, կոնե ձեր կվեն անպայման, նկատի թող առնվի, ուրեմն կվեարգեցեք ճիշտ ժամանակին, ապրիլի 5-ին մասին էր այս բոլորը, Էլեն Գրգին շնորհակալություն, հավանաբար հարգը զգացվի մոդիկ թվականի մանկամիևս, որոշ դերակցություններ նաև փոխանցելու մեր հանրության։ Այսպիսով հարգելի բարեկամներ, շնորհակալություն հայտնել է Էլեն Ասադրյանին, շնորհակալություն կհայտնենք ձեր բոլորին նույնպես, որովհետև մեր ծրագիրը հասավ իր ավարտին, ինչպես միշտ մնացեք ուրախ, խաղաղ և բարին ձեզ։